Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը եւ Ֆրանսիայի զինվաճուների ղեկավար Սեբաստիան Լեկորնյում 1.5 տարվա գործակցությունից հետո Երևանում ծորագրեցին ռազմական գործակցությանը վերաբերող նոր փաստաթղթեր։ Համազինագրերի հիման վրա ֆրանսիան առաջիկայում Հայաստան կուղարկի բաստիոն բազмаֆունկցիոնալ զրահատեխնիկայի խմբականակը։ Այս մասին տեղեկացրեց Ֆրանսիայի պաշտպանական յարտեցության ղեկավարը։ Լեկորնյուի խոսքով՝ «Որևէ մեկը չի կարող քննադատվել Հայաստանի բանակի պաշտպանական կարողությունների հզորացման» աճակցության համար։ Հայաստանի զինված ուժերի զարգացման տեսանկյունից կարևոր է վերապատրաստումը, եւ դրա վերաբերյալ ստորագրել ենք փաստաթուղթ։ Կլինեն սպաներ, յենթասպաներ, որոնք կվերապատրաստվեն մեր ռազմական դպրոցներում։ Արդեն կար ռազմական խորորթաթո, որը միշտ կգտնվի Հայաստանում եւ կուղորթի նաեւ օթային պաշտպանության ոլորտում։ Հոգու ձերoverline փոխումների։ Երեկ երեկոյան դուք արդեն ստացաք ղիշերային տեսանելիության սարքերի հերադիտակների առաջին խմբականակը։ Бастион բազմաֆունկցիոն զրահատեխնիկայի խմբականակից բացի Հայաստան ղարակվեն նաև պաշտպանական նշանակության այլ ռազմական տեխնիկաներ։ Այդ ամենը կարևոր է այս տարածաշրջանում եւ բնակչության եւ սահմանների պաշտպանության համար։ Ֆրանսիայի զինվազորի ղեկավարը հիշեցրեց, որ Պապիկյանի Փարիզ կատարած այսի ժամանակ ցտորագրված փաստաթղթերը ընդհանրում են նաև Հայաստանի հոբ համակարգերի մատակարարում։ Եթե Հայաստանը Կարճ, միջին եւ երկար հերհահարության հթիրների կարիք ունենա, դրանք նույնպես կտրամադրվեն ծեր զինված ուժերին։ Սա է հավատարիմ եւ վստահելի ցորսընկեր լինելու հանձնարտությունը, երբ խոսքը տվյալ երկրի souverenությանն է վերաբերում։ Սուրեն Պապիկյանն էլ կրկին վերահաստատեց, որ Հայաստանն իր արսենալը համալրելով նպատակ չի հետապնդում ռազմական ագրեսիա իրականացնելու որևէ երկրի նկատմամբ։ Պաշտպանության նախարարի խոսքով Հայաստանի Հանրապետությունը նպատակ է դրել նորացնել եւ արդիականացնել պաշտպանելու նպատակով։ Միաժամանակ Պապիկյանը չերկեց ֆրանսիացի լրագրողի այն ընդդումը, որը մշտապես կապ աթերազմի վտանգ։ Նրա խոսքով այդ վտանգը տեսանելի է Ադրբեջանի հեռատեսաբանությունից եւ այս պարագայում մեր պարտավորությունն է պաշտպանել երկրի տարածքային ամբողջականությունը եւ ինքնավարությունը։ Եվ անկախ նրանից մենք առաջիկայում խաղաղության պայմանագիր կնքելուց հետո ինչ անվտանգային միջավայր կունենանք Հայաստանի Հանրապետության զինված ուժերը շարունակելու են պաշտպանական զենք-զինամթերքի գնումը եւ մեր այսօրվա ստորագրած պայմանագրերը հենց դրա մասին։ Ֆրանսիայի զինվաճուների ղեկավարն ընդգծեց, որ իրենց բազայի հզորացմանը զուգահեռ մեծանում է Հայաստանի հետ գործակցության հնարավորությունը։ លկորնյուն Կրկին խոսեց հոփ համակարգերի մասին պատասխանելով ղեկավարի այն հարցին, թե արդյոք ֆրանսիան Հայաստանին տրամադրող ռազմական աջակցության շրջանակում կմեծացնի այդ համակարգերի մատակարարման ծավալը։ Արաչիկայեմ կկարողանանք աշխանական նոր զինատեսակներ առաջարկել։ Մինիստրալ հարդերների մասին ենք այս առավոտ խոսել։ Գախնիկ չեմ ցածում։ Սրանք մտահար հարդերային սարքեր են։ Ինչ վերաբերում է վերապատրաստմանը, բավականին հեշտ է սովորել դրանք գործածել եւ արդեն մեկ քննարկում ունեցել ենք, որը հնարավորություն կտա առաջարկել այդ շերտի պաշտպանությունը։ Երկրորդ շերտի պաշտպանության համար մենք առաջարկելու ենք միջին շերտի օթային պաշտպանություն։ Ես ընդཐാമենը ներկայացնում եմ սպառազինության եւ հապատրաստման ֆրանսիական հնարավորությունները։ Այստեղ կա նաև արտադրության հարցը եւ ինչպես ասացի, վերջին շերտի պաշտպանությունը կա նաև, որը շատ ավելի լուրջ տեխնոլոգիա է։ Մասնավորապես Telles ռադարների մասին է խոսքը, ու նաև Grand Master 200 ռադարների մատակարարում կլինի շուտով։ Le Cornu-ն նաև անդրադարձավ Ադրբեջանի այն շահարկումներին, թե իբր ֆրանսիան զինում է Հայաստանին հարավային Կովկասում նոր պատերազմ հրահրելու նպատակով։ Ֆրանսիայի պաշտպանական յարտացիության ռեգալը առն այս առիթով նշեց Միակ իրավիճակը երբ հակաօթային պաշտպանությունը չկիրառվի այն է որ ոչ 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 մեկի վրա չհարցակվի նա նաև պատասխանեց ադրբեջանից եւ թուրքիայից հնչող սպառնալիքներին մենք ֆրանսիան ենք եւ ցույց ենք տա որ մեզ վախեսն են որովհետեւ ինչ որ մարդիկ սոցիալական ցանցերի հետեւում ինչ որ խոսքային հարցակումներ են գործում ֆրանսիայի դեմ մենք նման բաների միջով անցել ենք Պապիկյանն լ պատասխանելով այն հարցին, թե արդյոք հայ ֆրանսիական գործակցությունը ռուսաստանի կամ Իրանի հետ հարաբերություններին չի հակասում, նշեց, որ ռազմական ոլորտում ֆրանսիայի հետ գործակցություն նուղված չէ որևէ երկրի դեմ։ Դամեր իրաւունքներ համագործակցել եւ ֆրանսիայի հետ մեր իրաւունքներ համագործակցել Իրանի հետ եւ դա իգիտություն պիտի լինի բոլորին, մեր ֆրանսիացի գործունկերները բնականաբար հարգում են մեր համագործակցուն այլ գործընկերների հետ, մեր իրանցի գործընկերները հարգում են մեր համագործակցությունը այլ գործընկերների հետ, կարծում եմ նույնը մեր ռուսաստանցի գործընկերները պիտի անեն եւ մնացած մեր բոլոր գործընկերները, որովհետեւ Հայաստանը ճունի տաբուներ համագործակցելու իշահ Հայաստանի հանրապետության եւ կրկնում եմ, սա միայն հանուն հարաբերության հայաստանի հանրապետության եւ մեր ազգային ամբողջականությանը Պապիկյանը հավելեց Հայաստանի եւ Ֆրանսիայի միջեւ ռազմական գործակցությունը համակարքային եւ հերանկարային է Նարեկ Առուշանյան Տիգրան Ղազարյան Free News Ազատ լուրեշ